ոչ Արցախի տեղը գիտեն, ոչ Արցախի պատմություն գիտեն, ոչ Արցախ են հետ բերելու, ոչ հոգևոր կյանքի հետ կապ ունեն։ Հավայի դեմքեր են մարդիկ, գործակալական ցանցն է ռուսական, ասենք ամեն անգամ մի տափակ մի բան պետք է դուրս տան։ Ես առաջարկում եմ կաթողիկոսին այդ անիծող, ան ինչը, ոնց իրենց բառերից մի բան անիծա բերան, լավ, մի հատ իրենց նման բառեր հնարենք, էլի։ Դրան հանել եկեղեցուց։ Մեր եկեղեցին անեծքի ինստիտուտ չունի, հիվանդ չես դու, արա։ Այսինքն մարդիկ նաև ուղեղ չունեն, գիտելիք չունեն, լրիվ քյալլեքը թափած է։ Բայց դե այս մարդիկ էս են, ինչ ուզում եք, արեք, դուք պիտի, մենք պիտի նկատի ունենանք, որ մենք գործ չունենք բարոյական կերպարով, քրիստոնեական բարոյականությամբ, քրիստոնեական հավատքի տեր մարդկանց հետ, քրիստոնեական վարքաբանությամբ մարդկանց հետ։ Մենք սրանց հետ գործ չունենք։ Սրանք այլասերված մարդիկ են մտքով ու ամեն ինչով։ Մեր 30 տարվա, 30 չասենք, մինչ հեղափոխական անցյալը մեզ հետ որպես ժողովուրդ, որպես պետություն ոչ մի կապ չունի, կապ չունի։ Հետևապես մեր ժողովուրդը պիտի նկատի ունենա, եթե դուք ուզում եք նորմալ, անվտանգ, ինքնիշխան, պրոգրեսիվ կյանք, դուք չեք կարող գերեզմանից այս դիակներին հանել, բերել խորհրդարան, չեք կարող։